ավետարան հզոր պատգամն է եւ ամենահիանալի լուրը, որ որևէ մեկը կարող է լսել։ Աստվածաշունչն այս պատգամն անվանում է Աստծո զորություն։ Ավելի քան 2000 տարի միլիոնավոր մարդկանց համար այն եղել է մեծ օշնության աղբյուր։ Այն բերել է ուրախություն, խաղաղություն եւ փրկության վստահություն միլիոնավոր երեխաների, պատանիների եւ մեծերի։ Որպեսզի այս պատգամը արդյունավետ լինի քո կյանքում, կարիք ունես այն հասկանալու եւ անձնապես դրան արձագանքելու։ Կարիք ունես նաեւ ուրիշներին էլ պատմելու այս պատգամի մասին։ Այս գրքույկը քեզ կօգնի պարզ եւ հասկանալի կերպով գույների միջոցով այս հրաշալի եւ զորավոր պատգամը փոխանցելու։ Ոսկեգույնը հիշեցնում է մեզ Աստծո սրբության, մեծության եւ հարստության, ինչպես նաեւ մի հրաշալի վայրի մասին, որ երկինք է կոչվում։ Սև կամ մութ գույնն արտահայտում է մեր մեղքը եւ մեր կյանքի խավարը։ Կարմիրը կենտրոնացնում է մեր մտքերը խաչի, մեր մեղքերի համար թափված Հիսուս Քրիստոսի արյան վրա։ Սպիտակն արտահայտում է արդարացումը, թե ինչպես է Աստված մեզ տեսնում այն պահին, երբ վստահում ենք Հիսուս Քրիստոսին որպես մեր Փրկչի։ Կանաչը խոսում է բնության աճի, ինչպես նաև քրիստոնյական կյանքի աճի մասին։ Ավետարանը բացատրելու համար առաջին անգամ այս գրքույկը օգտագործվել է 1866 թվականին, երբ Լոնդոնցի հայտնի քարոզիչ Չարլզ Սպերջենը իր 5000 հոգանոց եկեղեցում 3 գույն օգտագործելով բացատրեց ամբողջ ավետարանի ճշմարտությունը, հիմնվելով այս խոսքերի վրա. «Լվայինձ ու ձյունից ավելի ճերմակ կլինեմ»։ Դու կարող ես պատրաստել այս գույներով գրքույկից։ Կազմը պետք է լինի կանաչ, իսկ ներսում ոսկեգույն, սև, սպիտակ և կարմիր գույներ նշված հերթականությամբ։ Այս գիրքը, ամբար գիրքը, քեզ կօգնի դրամաբանական և գրավիչ ձևով երեխաներին կամ ուրիշներին բացատրես ավետարանը։ Այն նաև կարող է օգնել քեզ հասկանալու և արձագանքելու ավետարանին, եթե դա դեռ չես արել։ Հաջորդ տեսանյութում կարող ես դիտել ամբար գրքի բովանդակությունն ամբողջությամբ։ Ցտեսություն։